բարև ոլորտին, ինչպես միշտ ամեն առավոտ արագանցնում եմ մեծ կտորներով իրադարձությունների վրայով, մեծ իրադարձությունների վրայով, հա, ասենք խոշոր կտորներով, ասենք ոչ թե ով ու մասին ինչ բան ասաց, ով ինչ կոմենտարեց եւ այլն եւ այլն։ Եվ աշկսնգավ Սիրվիլնետի հարցազրույցը Սերգեյ Մարկեդոնովի հետ, հա, որը զբաղվում է մեր տարածաշրջանով եւ մի քանի շատ կարևոր ցիտատ ուզում եմ բերել իրենից, որ հասկանանք ինչ է կատարվում հիմա Ռուսաստանում եւ ինչ կարելի արձագանք, ինչ կարելի ակնկալել Ռուսաստանից։ Ուրեմն Սերգեյ Մարկեդոնով պարզ ասաց, որ իրանք մի քիչ խառն են պատերազմով Ուկրաինայի հետ եւ ժամանակ չունեն Հայաստանով զբաղվելու։ 1. Նույնիսկ եթե ուզեն, հա, չունեն այն ռեսուրսները, որ Հայաստանին աջակցություն ցույց տան այն մակարդակի, որոնք Հայաստանում սպասում են 2. Այսինքն, սրանք այն բաներն են, որ մենք տարիներ ասել ենք, որ օրը գալու է շատ շուտով Ռուսաստանը, որ ուզենա էլ չի կարողանալու օգնել հայերին։ Ոչ միայն ինքը չի ուզում, ինքը պարզ ասում է, որ սա իրան հետաքրքիր չի, որ իրանք Թուրքիայի հետ ունեն իրենց հարաբերությունները, Ռուսաստանի հետ, Ադրբեջանի հետ ունեն իրենց հարաբերությունները, եւ որ պարզ ասում է, այդ միջանցքը իրենց պետքա։ Հա, պարզ ասում է, այսինքն ասում է, այն, այսօր հաստատում է, այն ինչ որ մենք այս տարիները ասում ենք, որ դա լինելու է։ Եթե այն մարդկանց համար եմ հատուկ էս անում, ով հույս ուներ, որ Ռուսաստան իրենց գալու է, փրկի էս պատերազմի ընթացքում, հա, որ ռուսը իր բարեկամն է։ Հենց հիմա կարող եք մտնել Սիվիլնետի կայք, Արշալույս Մղդեսյանի հարցազրույցը լսել Սերգեյ Մարկեդոնովի հետ։ Մեկ խոսք ուզում եմ ասել Արշալույսի մասին, կլսի ինքը, թե չի լսի հիմա, ինչ գիտեմ, Արշալույս, հարցազրույցներ կա իրոք շատ բարձր մակարդակի վրա ես անցկացնում, դու տեղեկացված ես, լավա, լավ, ատ ես միշտ հետևում եմ կարևոր հյուրերին, հա, շնորհակալություն քո գործի համար, բայց մի հատ միտք ասեցիր, ոչ մի կերպ գլուխս չի տեղավորվում, այն որ մեղադրեցիր ռուսներին, հա, իրանց այս պահվասքի մասով, այս հապկի շրջանակներում իրենց պարտականությունները կատարելու մասով, որ ասում ես, ես չեմ ուզում ասեմ, որ Սկորսկի էր ձեր, չես պետք էր ասել, այո, Սկորսկի էր, չնայած քո ասելը, որ չեմ ուզում ասեմ, դա նույնն է, որ դու ասացիր, որ դա Սկորսկի էր, որի համար շնորհակալություն, որ ասում ես, բայց հետո ավելացնում ես, դե պարզ էր, որ բան Ռուսաստանը զորք չէր ուղարկելու Հայաստան հայերին պաշտպանելու համար, այ գոնե խոսքով ասեր, այսինքն ինք մենք այս հապկի շրջանակներում մեր պայմանավորվածությունները դա է ենթադրում, այս զորքը Հայաստանում արդեն հենց այդ շրջանակներում, դա 102-րդ բազան է ու մեկ էլ այն փոքր բազանները, որ կա արդեն Սյունիքում, Գերազգունիքում եւ այլն եւ այլն։ Ինչի մասին է խոսքը, Արշալույս, ի՞նչ է նշանակում զորք չէիք ուղարկելու, պարզա գոնե խոսքի մակարդակի վրա միա ցավակցեիր, այս է մեր ակնկալիքը, սա է ենթադրում ես հապկի շրջանում, շրջանակներում հարաբերությունների ֆորմատը։ Այսինքն, երբ որ սա ասել մի անտեղյակ մարդ, ես կհասկանալ, երբ ինքը չի հասկանում, հա, այս ֆորմատը ոնց է, չի հասկանում ինչ ռեսուրսներ ունի Ռուսաստանը այդտեղ, բայց դու լավ գիտես, չէ՞, դու լավ տեղեկացված ես, ես գիտեմ, որ դու գիտես, ի՞նչ է նշանակում զորք չէ ուղարկելու, բա ուղարկելու, բա հապկի իմաստը ո՞րն է, հերվիս ցավակցելը, հերվիս կարած Մոզամբիկն էլ ցավակցի, մենք Մոզամբիկի հետ ռազմաքաղաքական համագործակցության դաշինքի մեջ ենք, ընդ որում, որի պատճառով մենք չենք կարողանում ուրիշ տեղից ռազմական աջակցություն ստանալ, հա, սա է, ես ուղղակի չհասկացա, այն չի՞ տենց հետ նահանջեցիր, իրաց մեղադրեցիր, Սկորսկիության մեջ, սողունության մեջ մեղադրելուց հետո միանգամից հատ քայլ ես անում, ասում ես, դե պարզել, որ դուք զորք չեք ուղարկելու, ո՞նց զորք չեք ուղարկել, զորքը Հայաստանում է 1, և հապկի շրջանակներում համագործակցությունը 4-րդ կետով հենց այդ է նշանակած, հարձակումը Հայաստանի վրա, հապկի ցանկացած հարցան ցանկացած հարձակում հապկի անդամ երկրների վրա, հենց այդ է ենթադրում, որ անպայման այդ հապկի ուժերը պետք է միջամտեին, ես էսի չհասկացած, մի տեսեք, երևի դու մի հատ կնայես քո հաղորդումը, կհասկանաս ինչ էի այնտեղ ասում։ Սերգեյ Մարկեդոնովը մի բան էլ մեզ հերվից հուշեց, որ ինքը չէր ուզի, որ ինքը ճիշտ դուրս գա, բայց այս հարցակումը վերջինը չի լինելու, պարզ ասեց, պարզ ասեց, որովհետև ասեց այդ միջանցքը մեզ է պետք, ու պարզ ասեց ինչի համար, որ սանկցիաներից խուսափելա պետք, իրենց տնտեսական խնդիրներ ունեն, որ Թուրքիայից պետք է լուծեն, մեզ ավել բան է պետք, պարզ ասում է մարդը, հարցակումը վերջինը չի լինելու,
Ասում ես զգում եմ, որ վերջինը չէր։ Ոդ, իրենք սանկցիաներից խուսափելու եւ տնտեսությունը պահելու խնդիր ունեն եւ պարզ ասում է, այդ միջանցքը իրենց է պետք։ Էլ ուրիշ ոնց ասեն այդ մարդիկ։ Ոնց ասեմ, մի 20-30 րոպե ատևում այդ հարցումը։ Հարցումը տարբեր ժամանակներում այդ մարդը տարբեր ֆորմատներով այս համատվանը ընդհանուր միտքը ասում է։ Առաջին, որ վերջինը չէր, երկրորդը վերջումը ասում, որ այդ բանը միջանցքի իրենց է պետք, եւ ավելացում է, իրենք սանկցիաներից խուսափելու խնդրեմ ունեն, ասինքն ճանապարհը պետք է, ինչ որ ասում ենք մենք, այդ ճանապարհը պետք է ռուսներին ճանապարհը բանից խուսափելու համար։ Ու ընթացքում են մեջտեղներում արդարանում է, որ իրենք զբաղված են եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա չունեն այն ազդեցությունը, հա, որ իրենք կուզենային, իրենք հույսով են, որ Ադրբեջանը չի գնա Ռուսաստանի եւ Իրանին հակառակ։ Այսինքն դες Ռուսաստանը հույսով է, այլ չունի ոչ մի լծակ, չկա հապ, չկա ազդեցության գոտին, չկա խոստումներ, չկա պայմանագիր։ Հույսը հայտնում, որ դե Ադրբեջանը չի գնա իրենց եւ Իրանին ցանկություններին հակառակ։ Ես չհասկացա այդ հակառակը ո՞րն է ցանկությունը, երբ որ միջանցքը ասեց մեզա պետք։ Հա, դա Իրանի ցանկությունների հակառակ է, բայց ինչ էլ ուզում ասել, որ մեզ հակառակականում, չգիտեմ, գուցե այն, որ Ադրբեջանը Իրանով է այդ միջանցք ուզում անի եւ դա Իրանը պահելու ոչ թե տալու ռուսներին, գուցե դանում է խոսքը, որ հենց այդ ֆանտազիան կա, ասենց ասենք եղել է, որ այդ ճանապարհը վերահսկելու է հենց Ադրբեջանը, ոչ թե Ռուսաստանը։ Երևի դրանով, դրա մեջ էր, որ ինքը հույսով է, որ Ադրբեջանը դա չի անի։ Ես ուզում եմ ռուսներին ասեմ, եթե հանկարծ, իհարկե դա հրաշքների ժանից է, եթե հանկարծ այդպես բան լինի, այդպես էլ լինելու է, իմացեք։ Թուրքը ցես ոչ իման չի էլ տալու։ Այսինքն չեն գնեմ ինչ աստիճանի քաղաքագետ եւ պետքա լինել, ընդհանրապես անալիտիկ ուղեղ ինչ աստիճանը պետքա ունենալ, որ մտածել Թուրքի հետ համար բանը պայմանավորվածությունը։ Եվ որ քո ազդեցության գոտուս դուրս է եւ դու թուլացել ես, կարող է իրականանա։ Ռուսներ մի ցեղ, որ ամբողջ կյանքում պատերազմել են, համագործակցել են Թուրքիայի հետ, պատերազմել, համագործակցել, երկկողմանի քցել են, երկկողմանի միշտ խափել են իրար, ու մեկ էլ հույս են հատնում, որ մեկը մեկին չի խափի, մեկ դուք չեք խափի, մեկ էլ Թուրքերը։ Բայց արանքումով ատուժելու Հայաստանը, մարդը պարս ասեց, ընկերներ ջան, հապկը զորք չի ուղարկելու, մենք զբաղված ենք Ուկրաինայում, մեր վրա հույս մի դրեք, Ադրբեջանը վերջինը չի դես հարցակումը, որ իրականացնել, այդ միջանցքը պետք է մեզ սանկցիաներից խուսափելու համար։ Voilà. Դրեք, նայեք, եթե մարդ կա, որ միջև այսօր կասկածում է Ռուսաստանի տրամադրվածության կամ քաղաքականության վրա, դրեք նայեք այդ մարդը տարածաշրջանում զբաղվող մարտա մեծ հերինակություն Ռուսաստանում քաղաքական շրջանակներում, ինքը ուղիղ Կրեմլի խոսափողն է։ Ընդ որում չի մոռանում ընթացքում բողոք հայտնել, բողոքել Հայաստանում հապկի դեմ ելույթ ունեցողներին ու ասել, դե ես դրանց բոլորին էլ ճանաչում եմ, դրանք 200-300 հոգուց ավել ոչ ոք չունի կողքը հավաքված, դե գիտեք, հապկի դեմ, Ռուսաստանից անջատվելու դեմ, ապագաղութացման դեմ Հայաստանում համակարգային ովա պայքարում։ Այ իրանց դե մենք գիտենք, դա 200-300 հոգի են, դա մեր համար ոչ մի բան չի փոխում։ Հույսով եմ, որ իմանալով ես ամեն ինչը, մենք շարունակելու ենք ստրկաբար ենթարկվել Ռուսաստանին։ Ես չգիտեմ ինչքանով իրանք բան ունեն, հիմք ունեն սրա մասին մտածելու, երազելու, երևի այնա ինչ որ հիմա տեսնում են, կամ քանի դեռ այդ հապկի դեմ ցույցերը sense համահայաստանյան չի եւ ասենք կոկտեյլները չեն թռել ռուսական դեսպանության վրա, դեսպանատան վրա, երբ ինքը վստահ է, որ այդ բան չկա, ներուժ չկա, բոլորը հարմարվել են այդ մտքի հետ, որ պետք է այո միջանցքը տան, պետք է կոտորվեն ու այդ միջանցքը իրանք է վերահսկելու, ու Հայաստանն էլ կիսելու են երկու մասի։ Պարզ ասեց։ Իսկ Նենսի Փելոսի այցը, Բլինքենի դատապարտումը, հա, ՆԱՏՕ-ում այդ գազարտաժողովի այդ մասին խոսալը, հա, Ֆրանսիայի դիրքորոշում ասեց, դե գիտեք, իրանց Սյունիքը չի պետք, իրանց պետք է, որ Ռուսաստանին տարածաշրջանից հանեն, հասկացեք, ցինիզմի լեգտյության աստիճանը, այսինքն այդ ամեն ինչում, որ Սյունիքը փրկվում է, դա ոչինչ, բայց դե իրանց որ դա չի պետք,
պետքա Ռուսաստանը տարածքում չնեի։ Ես ուզում եմ ասեմ, Սերգեյ, եթե նույնիսկ իրանք Սյունիքը չի պետք, այլ պետքա որ դուք ռադներդ քաշեք Հայաստանից, էդի մեզ էլ ա պետք։ Եթե արդյունքում փրկվել է Սյունիքը, ուրեմն էդի առավել ևս մեզ պետքա։ Մենք հասկանում ենք, որ ցանկացած հարաբերություն քաղաքականության մեջ դա անպայման ունի իր ենթատեքստը, իր շահերը։ Մեր շահերը պատմականորեն համընկել է միշտ Եվրոպայի շահերի հետ։ Մեր շահերը միշտ հակառակ է եղել ձեր և թուրքերին։ 15 թվի կոտորածից, միջև այդ կոտորածներից, առ այսօր դուք մեզ կոտորում եք ձեր ընդհանուր շահերի շրջանակներում, հա՞։ Ամբողջ ցեղասպանությունը կազմակերպել եք ու իրականացել եք դուք երկուսով։ Դու մեր զինվորներին զինվորագրելով 300 000-ից ավել տեղափոխելով, արտահանելով Հայաստանից, թուրքերն էլ ազատ էտի իրագործելով։ Այն չեմ ուզում խոսամ այն հայտնի կուսակցության մասին, որ ընկած այդ ընթացքում զուրքեր գյուղերի ձենքերն էլ հավաքում, որպեսզի կոտորածը ապահով լինի։ Հա, այնպես որ Մակեդոնով արի լացմի կապի եթերներում։ Եթե նույնիսկ դա իրան շահերի մեջ է, որ դուք ռադներդ քաշեք, որը մեր նույնը մեր շահերում է, և արդյունքում փրկվել է Սյունիքը, էլի մեր շահերից է։ Այո, մեր շահերը համընկնում է իր ու ոչ մի ձև, ոչ մի ֆորմատով մեր շահերը ձեր շահերը չի համընկնում։ Չի համընկել վերջի 200 տարին, որ դուք ստեղ եք, տարածաշրջանում եք, չի համընկնելու ևս 2000 տարի։ Ես չնայած չեմ կարծում, որ դուք այդքան գոյություն կունենաք։ Ձեզ կասիությանը մնացել է շատ կարճ ժամանակ, դուք ինձանից լավ գիտեք, հա՞։ Ուղղակի մենակ այն հանգամանքը, որ այս ինքնավար պետությունների քարտեզը ես նայեցի, 23 ինքնավար հանրապետություն կա Ռուսաստանի Դաշնությունում, որ կարդացի ոչ մեկը ռուսական չէր։ Սա ազգային փոքրամասնությունների ինքնավար հանրապետություններ էր։ Սա ձեր պատմությունն է, սա պատմությունը անեքսիայի մասին, ոնց եք ասենք գրավեք Ղարաբաղը, Բալկարիան, Կալմիկյան, Չեչնիան, Դաղստանը, այնտեղ Չուվաշիան, հրեական հանրապետությունը նախկի Խազարյանը, հա, որ միշտ պատերազմների հետ եք եղել, մի խոսքով, այս Ուդմուրտիա, Յակուտիա, սա այդ հանրապետությունը է, որ այդ ռդդաշնությունը որ կա, սա փաստա ձեր անեքսիայի մասին։ Հիմա ուզում եք մտցնեք Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, Բելարուսը, դուք նույն եք անում, դուք ստեղծված եք, այտենց առաջացել եք այս գլոբուսի վրա անեքսիայի համար, դուք ու թուրքը նույն եք։ Դուք երկուսը պատմականորեն դուք անեքսիա իրականացնող, անեքսիաների հաշվին հարստացող եւ գոյատևող ազգ եք, ցեղ, ցեղատեսակ, այսինքն ձեր գաղափարախոսությունը միայն հիմնված է անեքսիայի գաղափարախոսության վրա։ Միակ նպատակը, որ ձեզ կապում է ձեր նմաններին, անեքսիայի ընդլայնվելու, մարդկանց ստրկացնելու վրա, նույնը թուրքերն են ու դուք եք։ Աշխարհում այտենց եղել է, ով եղել վերացել է, մանղուլներն են վերացել, չկան այսօրվա, հա, նոմա հին հռոմներ այտենց քաղաքականություն վարում, չկա այսօր, մտածում էր Հիտլերը կար այտենց բանանի, չկա այսօր, ով մտածել է, վերացել է, մնացել եք դուք ու Թուրքիան։ Հեսա դուք եք վերանալու շատ շուտով, հաջորդը Թուրքիա հետնա, որին ստեղ պետք է ասեմ, որ մեր շահերը կրկին համընկնում են արևմուտքի շահերի հետ։ Դուք պիտի վերանաք, ուստի մենք էլի համակարծիք ենք արևմուտքի հետ, ցիվիլ աշխարհի հետ, որը վաղուց հասկացել են, որ գաղութներ ունենալը, հա, դա ոչ միայն օգուտ չի երկրին, այլ ավելորդ բեղ։ Բրիտանիա միջև չհրաժարվեց իր գաղութատերական նկրտումներից, Ֆրանսիա միջև չհրաժարվեց, Պորտուգալիա միջև չհրաժարվեց, չզարգացան իրենք։ Սա փաստ է, բայց ուղղակի այս փաստերը իմանալու համար մի քիչ գիտելիք ա պետք, մի քիչ էլ եւի համարձակություն այդ ամեն ինչին նայել։ Բայց դա ձեզ չի սպառնում, կարևորը մենք հասկանանք ինչ ինչոց է։ Մնացածը տեխնիկայի հարցը կլուծենք։ Ես հուսով եմ ամեն ինչ ասեցին, ինչ որ նախորդ հա գրել էի, որ ոչ իման չմոռանամ, այսօր համառոտ օրվա անցուդարձը։ Եթե նոր կարևոր բան լինի, ես անպայման կանդադառնամ։ Շնորհակալություն ձեզ հետևելու համար։ Հա, կարող եք բաժանորդագրվել, կարող եք տարածել, թե մարդիկ տեսնեն։ Ես մինիմում օրը մեկ անգամ գլոբալ ինչ որ կարևոր եմ համարում, ես անդադառնում եմ իմ հետևորդների, իմ ընկերների, մի խոսքով, մեր բոլորի համար։ Լավ, մնացեք։